ձեզ հարկելի ադնդիրները, հետ միջորեի ժամը 4-ն է, Future-ին գսկսինք հայերեն ուրերու հաղորդումը, նախ կպոխանցենք խորակիրները։ 26 տարի ետք նախագահ Հաունգ ընդունի ժողովրդային բազմություններ, որոնք շնորհավորական այցելությունով Վադդա ժամանածային, անոնց խոստանալով հզոր հայրենիք մգառուցել։ Արյունալի զույգ բայթումներ Մոսուլի մեջ գխլեն շուրջ 60 զոհ։ Սուրիա դեմոկրատական ուժեր գշղթայ Ազերձեն Ռաքկայի ազատագրման գործողության։ Գանցնիկ մանրամասնություններուն։ Հանրապետության նախագահ հզորավար Միշել Աուն այսօր առավոտյան Բաբդայ Բալադի փագին մեջ ընդունեց ժողովրդային հոծ բազմությունը։ Հիշելով անցյալը, Աուն ներգաբազմության գոչ ուղեց միշտ հիշելու նահատակները։ Սակայն մենք պիտի շարունակենք գյանքը և պիտի գերդենք աբական, ասաց Աուն և ավելցուց. 80-ականներու վերջերուն թուք այս փագը երկու տարի փնավ չլքեցիք, բայց ցավոք միջազգային մեծ խաղը հաղթանագեց և ոչ լիբանանցի զինվորներուն արդոնեց ներխուժելու մեր երկիրը։ Աուն նաև նշեց, թե երբ ինքը ստանցնեց վարչապետի պաշտոնը, լիբանանը մասնատված էր 20 բաժինի։ Մենք չբայկարեցանք լիբանանցիներուն թեմ և մեր նպատակը չեղավ իշխանության հասնիլը, այլ պատերազմին դալը իր իսկական իմաստը, լիբանանի ազատությունը, անկախությունն ու քերիշխանությունը, ասավ հանրապետության նախագահը։ Անոր խոսքով այսօր նախագահության պաշտոնին հասնելը նպատակը չէ, այլ նպատակը հզոր հայրենիքի մգառուցումն է, որ գարելի գլա ազգային միասնականությամբ զոր ավելի ու ավելի պիտի ամրապնդենք։ Հզոր հայրենիքը գարիքը ունի հզոր պետության, որ կհիմնվի սահմանադրության վրա, զոր կհարկեն բոլոր քաղաքական գործիչները, ասավ նախագահը, ավելցնելով, որ այսօրվան է սկսյալ, ոչ ոք պիտի գարենա խախտել սահմանադրությունը։ Աուն նաև խոստացավ բայկարիլ փդածության երևույթին թեմ և պաշտպանել երկրի անկախությունն ու քերիշխանությունը։ Մարունիներու պատրիարք Մարբշար Աբութրուսը Ռայ կարդինալը գիրագի օրվան իր քարոզին ընթացքին նշեց, թե հանրապետության նախագահ զորավար Միշել Աունի ընդրության հաջորդած այս առաջին գիրագի օրվան ընթացքին շնորհակալություն կհայտնեն Աստուծո, որ ընդառաջեց մեր աղոթքներուն, նկատի ունենալով, որ ամբողջ երկու տարի և 5 ամիս մենք գաղոթեինք նախագահի ընդրության համար, որպեսզի երկիրը դուրս գա նախագահական աթոռի դատարկության պատճառով հառաչացած դառաբանքեն։ Բադրիարքը նաև ասաց, թե այսօր ինք գաղոթե, որ նշանագյալ վարչապետ Սադ ալ-Հարիրի գարենաշուտով գազմել գարավարությունը, որով հետև երկրի ապրուստի, դնդեսական, ելև մտական և ապահովական կացությունը, այլևս չի գրնար հանդուրժել որևէ ցկցկում։ Գործող վարչապետ Թմմ Սալեմ այսօր Մսայթբեյի իր բնակարանի մեջ ընդունեց պաշտոնական և ժողովրդային պատվիրագություններ, որոնք շնորհակալություն հայտնեցին Սալեմին վարչապետի պաշտոնը ստանցնած ժամանակ իքորց թրված չանքերուն համար։ Հեզբալլայի հավատարմություն թիմադրության բլոկի նախագահ երեսփոխան Մոհամմեդ Ռաադ հայտարարեց, թե Հեզբալլա և ԱՄԼ շարժումը մեկ նավուն մեջ են, նույնիսկ եթե բռնած են դարբեր թիեր։ Ռաադ Ղազի Յեի մեջ հգայացած ցերնարգիմը ընթացքին նաև ասավ, թե Հեզբալլան և ԱՄԼ-ը անցան նախագահական ընտրության գործընթացին և հաջողությամբ պիտի թևագոխեն նաև գարավարության գազմության գործընթացը, գարավարություն մտնելով համացայնական գեցվածքով։ Ակկարի Կարբին քյուղին մեջ Դանաշ ընտանիքի անդամներուն միջև ձակած վեճը վերածվեցավ զինյալ փախումի, գրագոցներուն հետևանքով արձանագրվեցավ 4 զոհ։ Արձանագրվեցավ նաև վիրավորներու և նյութական վնասներ։ Ապահովական ուժեր միջամտեցին քյուղին մեջ գացությունը հանդարտեցնելու համար։ Եվ այժմ ձանուցում այն ընդմիջում, որ մեր ետք Հայաստանի վարչապետը գայցել է Արցախի սահմանային հենագետեր։ Զմմարյան միապանության մայրավանքի վերապոխման Սուրբ Գուսին եկեղեցվո գոչնակները երեկ առավոտյան ավետեցին համանուն միապանության ընձայարանի անվանագոչության բարեպաստիկ լուրը։ Նախագահությամբ Գրիգոր Պետրոս 20-րդ կաթողիկոս պատրիարքի Դանընգիլի գեոգաթողիկի հայոց դոնագադարության պատարագը մատուցեց պատրիարքական փոխանորդ Զմմարու պատրիարքական գղերի միապանության և Զմմարու վանքի մեծավոր Կերաբայձար Կապրիել Վարդապետ Մուրադյան ներկայությամբ հայ կաթողիկե համայնքի եպիսկոպոսներու, վարդապետներու, քահանաներու և քույրերու, բաբական նվիրակ Գաբրիել Լակաչայի, լիբանանի մոտ Հայաստանի արտագարգ և լիազոր թեսպան Սամուել Մգրչյանի, լադին համայնքի եպիսկոպոս Արհիաբադիվ Սեզար Եսայանի և այլոց։
Հոգեբարար արարողության ավարտին Զմարիա Միապանության Սուրբ Միքայել Ընձայարանի եւ Երանելի Իգնադիոս Մալոյան Թբրևանքի Սեղանադան մեջտեղի ունեցավ հացկերույթ։ Այս տարվան հայդակիրը նվիրված էր Հայաստանի վերանկախացման 25-ամյակին։ Սեղանի օրհնութենեն անմիջապեսի հետ քնչեց Թբրևանքի քայլերքը։ Ողջույնի խոսքեն յետք ժառանգավորացի փող դեսուչ Մաշտոց Վարդապետ Զախտերյան նախքան թբրևանեցիները փագացած երկչախումբը ղեկավարելը հագիրճ ձևով ներկայացուց շարականի թերն ու նշանակությունը հայ իրականության մեջ ընդհանրապես եւ մասնավորապես վանականներ ու ցանկեր ներս։ Ժառանգավորած դեսուչ Քերաբադվելի Փարսեղ Վարդապետ Բաղդասարյան Հայաստանի վերանգախացման 25-ամյակի շուրջ իր մտորումները գիսեց ներկաներուն հետ։ Ֆրանսերենով իր սրտի խոսքը արդասանեց Քերաբայձար Կապրիել Վարդապետ Մուրադյան, իսկ բաբական նվիրակ արհիաբադիվ Գաբրիելա Քաչա իր գարկին շնորհավորեց ժառանգավորները, որոնք այս դոնագադարության եւ հավաքույտի գետրոնն էին։ Ամենաբադի եւ Քերերչանի հոգեվոր դերը իր հայրական պատգամին մեջ թրվածեց ժառանգավորած հարգեներ զավալող աշխատանքները, անշնորհավորեց Թբրևանքի անվանագոչությունը եւ բոլոր անոնց, որոնք կգրեն հրեշտակաբետներու անունը, իթեմս մեծավոր հոր Քերաբայձար Վարդապետ Մուրադյանին։ Աշխատանքային այցելությամբ Արցախ գտնվող Հայաստանի վարչապետ Գարեն Ղարաբեդյան արցախցի իր պաշտոնագիցին Արայիկ Հարությունյանի հետ այցելեց սահմանային Հենագեդեր, ուր ծանոթացավ մարտական թիրքերուն վրա իրականացվող տեխնիկական վերազինման աշխատանքներու ընթացքին։ Վարչապետներուն զեկուցվեցավ, որ շփման կիզին վրա լուրջ քայլեր կատարված են հագարագորդի գործողությունները առավել գանխադեսելի դարձնելու առումով։ Վարչապետ Ղարաբեդյան ընդգծեց այն հանգամանքը, որ հարաճնակիցին վրա լայն թափով իրականացվող աշխատանքները առավել անվտանգ կդարձնեն մարդական հերթապահություն գրող զինվորներու ծառայությունը։ Ղարաբեդյան կարևորեց մարդական հերթապահություն իրականացող զինվորներուն եւ առհասարակ բանակի առաքելությունը հայ ժողովրդի անվտանգության ապահովման գործին մեջ եւ նշեց, որ ապրիլյան պատերազմին հաջորդող ժամանակաշրջանին բանակաշինության ոլորտներ ներս իրականացված են մեծածավալ աշխատանքներ։ Հարաճակից այցելել է առաջ Ղարաբեդյան եւ Հարությունյան Ստեփանագերդի մեջ ունեցած հանդիպումի ընթացքին հարաճ քշվեցան շոշափելի առաջարկներ եւ ցերկ բերվեցան փոխադարձ պայմանավորվածություններ զանոգ ցանկի գոչելու ուղղությամբ։ Երկու վարչապետները նաեւ հատուկ ուշադրություն դարձուցին ուժանույթի մարզերներս համակորձակցության ծրագիրներուն եւ Ղարաբեդյան նշեց, թե այդ մարզերներս Արցախը ունի մեծ ներուժ եւ ավելորդ ուժանույթը կգրնա արդահանել դեպի Հայաստան։ Հանդիպումին սկիզբը Հարությունյան հաջողություն մաղթեց Ղարաբեդյանին վարչապետի պաշտոնը ստանցնելու գաբակցությամբ։ Այն վստահությունը, որ այսօր գա հայ ազգին մոտ, ոչ միայն Հայաստանի, Արցախի, այլ նաև Սփյուռքի մեջ, համոզված եմ, որ պիտի արդարացվի։ Ոչ միայն Հայաստանը ծեր պաշտոնավարման ժամանակ հաջողություններ պիտի արձանագրի, այլ նաև Արցախի ընկերատնտեսական զարգացման եւ անվտանգության առումով արդյունքներ եւս պայմանավորված պիտի լան ծեր հաջողություններով, նշած է Արցախի վարչապետ Արայիկ Հարությունյան։ Իր գարկին Հայաստանի վարչապետը նշեց, թե ինքզինք բարդավորված գզգա եւ գործնական օրեն դրամատրված է երկու կառավարություններուն միջև համակորձակցությունը առավել եւս խորացնելու եւ փորձի փոխանակումը ընդլայնելու առումով։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության նախարար Զորավար Լևոն Մնացականյան ընդունեց Հայաստանի ազգային ժողովի Պաշտպանության, ազգային անվտանգության եւ ներքին գործերու մշտական հանձնաժողովի պատվիրակությունը հանձնաժողովի նախագահ Գորյուն Նախաբեդյանի գլխավորությամբ։ Հանդիպումին հանձնաժողովականները գիսեցին հարաճնակիցեն իրենց ստացած դպավորությունները, նշելով գադարված եւ ընթացքի մեջ գտնվող հսկայածավալ ամբրաշինական աշխատանքները եւ վստահեցնելով, որ շփմանքիցեն իրենց ստացած դպավորությունները պիտի անդրադառնան 2017-ի պետական բյուջեի քննարկումներու ընթացքին վրա։ Շրջանային եւ միջազգային լուրերով Իրաքի մեջ ղարավարական ուժեր հաջողեցան հառաչընթանել Մուսուլի արվարձաններուն մեջ եւ ջեղկել հյուսիսային առանցքը Մուսուլեն 15 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Համամ ալ-Ալիլ բնակավայրը, որ կնկատվի վերջին քաղաքը Մուսուլեն առաջ։ Իրաքյան բանակի հրամանատարությունը տեղեկացուց, որ Դաեշի դեմ հարձակումը սկսած է 3 առանցքներով։ Ցամաքային գործողություններուն գաչակցին ուղաթիրները։ Այս գործողության զուգահեռ Սալահդին նահանգին մեջ 18 խաղաղ բնակիչներ զոհվեցան, երբ անոնց փոխադրող մեքենաներու շար ասյունը թիրախանտիսացավ ջամփեզրին դեղատրված ագաններուն։ Խաղաղ բնակիչները գփախչեին իսլամական պետության կողմի կրաված շրջաններեն եւ Իրաքյան ոստիկանության ուղեկցությամբ գուղևորվեին Սալահդին նահանգի վարչական գետրոնի մոտ գտնվող ժամանակավոր
շորջամբար։ Զոհվածներու մեծ մասը գանայք եւ երեխաներ էին, մինչ վիրավորներու շարքինգային նաեւ 4 ոստիկան։ Նշենք, որ սահմանագից Նինվե նահանգին 1 մասը առաջվան բես կգտնվի իսլամական պետության հսկողության ներքո։ Կառավարական ուժերուն հարցակումը թանթաղեցնելու եւ խաղաղ բնակիչներուն փախչելու հնարավորություն չդալու համար զինյալները իրենց ենթակայության տակ գտնվող շրջաններուն մեջ մեծ քանակությամբ ականներ դեղատրած են։ Մյուս կողմը Իրաքի Թիկրիթ քաղաքին մեջ եւս ականաբաց շտաբօգնության մեքենայի բայթուն են զոհվածներու տիվը հասած է 39-ի, վիրավորված է 40 հոգի։ Մահաբարդը ինքնին բայթե ցուցած էր քաղաքի մուտքի մոտ Գիրագի Արավոդյան։ Քաղաքին մեջ բարեկային ժամ սահմանված է, իսկ նոր ահապեկչություններու մասին նախազգուշացում հայտարարված։ Տիկրիթեն 50 կիլոմետր հեռավորության վրա Սամարա քաղաքին մեջ եւս մեկ այլ մահաբարդ բայթե ցուցած էր Շիհի մզգիտները մեգու մոտ գայանած մեքենան, զոհված էր 2 հոգի։ Ռուսիայի վարչապետ Դմիտրի Մեդվեդև հայտարարեց, որ Սուրիոյի իշխանապողությունը պետք է դեղի ունենա քաղաքական ջամփով, որուն հետևանքով Սուրիո նախագահ Բաշար ալ-Ասադ գրնա հեռանալ Վաշտոնեն։ Սակայն հիմա, ինչպես նշած է Ռուսիայի վարչապետը, Ասադը Սուրիո մեջ միակ օրինական կորձող մարմինն է եւ օրինավոր նախագահը, հայտարարած է Մեդվեդև։ Կետնի վրա փախումները կշարունակվին, որոնց զուգահեռ կշարունակվի նաև Սուրիական վարչակարգային ուժերու ոճիրները, որոնք նոր չարտեր իրականացուցած են Դամասկոսի եւ Ադլիբի քյուղական շրջաններուն մեջ։ Իրենց կարգին քրդական Սուրիո դեմոկրատական ուժեր հայտարարեցին, որ մեկնարկած են Ռաքկան ազատագրելու զինվորական գործողություններուն զորակցությամբ միջազգային ճաշնագից ուժերուն։ Իր գարկին Թուրքիո նախագահ Ռաջեփ Թայիփ Էրդողան հավաստիացուց, որ Անկարայի զորակցությունը վայելող ուժեր արդեն իսկ կգտնվին Սուրիական Էլբաբ քաղաքեն 10 կիլոմետր հեռավորության վրա։ Թուրքիո քրդական ժողովուրդներու ժողովրդավարական ուսակցությունը թատրեցուցած է Թուրքիո խորհրդարանի մեջ իր աշխատանքները, որբես հետևանք ուսակցության պատգամավորներու ցերպակալություններուն եւ Դիարբեկիրի մեջ ահապեկչութեն են հետո։ Մեր խորհրդարանական խմբակցությունը եւ ուսակցության ղեկավարությունը որոշած է թատրեցնել օրենստիր մամնին մեջ աշխատանքը դխրահրճակ հարցակման ֆոնին, ասված է ուսակցության հայտարարության մեջ։ Գարժե մատնանշել, որ ընդդիմադիր ժողովրդա դեմոկրատական ուսակցության անդամ է նաև Հայասկի պատգամավոր Գարո Փայլան։ Հիշեցնենք, որ նոյեմբեր 4-ին Դիարբեկիրի Բաղլար թաղամասի ոստիկանական Գետրոնին մոտ դեղի ունեցած բայթյունի պատասխանատվությունը ստանցնած էր իսլամական պետությունը։ Միջատեպի հետևանքով զոհված էր 11 հոգի։ Մինչ նախաբես Թուրքիո իշխանությունները բայթյունի համար պատասխանատվությունը վերակրած էին քրդական աշխատավորական ուսակցության խռովարարներուն։ Այս բռնություններուն որպես հակաթարց Բոլսո մեջ 3 տեղի ունեցած էր նաև ցույց, որուն ընթացքին Ջումհուրիետ օրաթերթի ցերպակալված անձնագազմին իրենց զորակցությունը հայտնելու համար ցուցարարներ փորձած էին ուղղվել ընդդիմադիր թերթի խմբակրություն, սակայն Բոլսո մեջ թրկական ոստիկանությունը չրցան մեքենաներ եւ արցունքապեր գազ գիրառած էր ցուցարարներուն թեմ խափանելով անոնց երթը։ Քետնի վրա գտնվող Ռոյթերզի թղթակիցը հայտնեց, որ ցույցը Ստամբուլի Գետրոնի վրա դեղի ունեցած էր Ջումհուրիետ ընդդիմադիր թերթի 9 անդամներու եւ քրդամետ ուսակցության պատգամավորներուն ցերպակալելու մասին թադարանի որոշումեն ժամեր անց։ Գանցնենք Միացյալ Նահանգներ։ Հասարակական գործիքի հարցախույզիմը համացայն Միացյալ Նահանգներու նախագահի դեմոկրատական ուսակցության տեղնածու Հիլարի Քլինթոն 5 կետով առաջանցած է իր մրցակից հանրապետական Դոնալդ Թրամփին։ Հարցախույզը կազմակերպած էին Washington Post-ն ու ABC պատկերասփյուրային ալիքը։ Գիրագի օրվան տվյալներով Քլինթոն հավաքած է 48%, իսկ Թրամփ 43։ Ուրբաթորվան թրությամբ դարբերությունը ավելի քիչ էր 47%, 44-ի դեմ հոգուտ Քլինթոնի։ Իսկ Los Angeles Times-ի հարցախույզին համաձայն Թրամփը Քլինթոնի դեմ FBI-ի նոր հետաքննության մեկնարկենի վեր մշտապես առաջադար է։ Հիշեցնենք, որ Միացյալ Նահանգներու նախագահական ընտրությունները կգայանան նոյեմբեր 8-ին։ Դահասնիկ հաղորդման ավարտին վերընթերցենք մեր այսօրվա գլխավոր լուրերը։ 26 տարի է նախագահ Աուն Գնթունի ժողովրդային բազմություններ, որոնք շնորհավորական այցելությունով Բաբդա Ժամանաձեին անոնց խոստանալով հզոր հայրենիք մգառուցել։ Արյունալի զույգ բայթումներ Մոսուլի մեջ գխլեն շուրջ 60 զոհ։ Սուրիո դեմոկրատական ուժեր գշխտայազերձեն Ռաքկայի ազատագրման գործողության։ Այսպիսով վերջ կգտնե հայերեն լուրերու հաղորդումը։ Ցտեսություն։ Thank you.